Ըստ վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքի, տրանսպորտային միջոցների վարորդների կողմից լուսացույցի կամ կարգավորողի արգելող ազդանշանին չենթարկվելը առաջացնում է տուգանքի նշանակում 20,000 դրամի չափով։ Վարորդների կողմից տարածված խախտումներից մեկը համարվում է լուսացույցի ազդանշաններին չենթարկվելը։ Այն ոչ միայն հետիոտների ու վարորդների կյանքի ու առողջության համար է մեծ վտանգ պարունակում, այլ նաև նախատեսված են տուգանքներ նշված խախտումների համար։ Տրանսպորտային միջոցների վարորդների կողմից լուսացույցի կամ կարգավորողի արգելող ազդանշանին չենթարկվելը, եթե դա կատարվել է լուսացույցի կամ կարգավորողի արգելող ազդանշանին ենթարկված տրանսպորտային միջոցներից առաջ անցնելով, առաջացնում է տուգանքի նշանակում 50,000 դրամի չափով։